Համեցեք Տիկին Զորաբյան։ Շնորհակալություն հարգելի հայրենակիցներ, երբ հանձնվում էր Արցախը, բազմաթիվ մեր հայրենակիցներ ասում են՝ լավ, Արցախը հանձնեցիք, հասկացանք, բա Սյունիքը ինչ է հանձնում, այ որ Արցախը հանձնեցին, դա հասկացաք, սիրելի որոշ հայրենակիցներ, դրա համար էլ հիմա Սյունիքում մենք ունենք այս իրավիճակը, մի քանի օր է խախտվել է Հայաստանի սուվերեն ինքնիշխան տարածքը, ադրբեջանական զին ուժը Սյունիքում եւ Գեղարքունիքում միտեղ 3.5 կիլոմետր հիմա շորժայում կրկին լարված իրավիճակ է, համայնքապետը քիչ առաջ փոխանցեց տեղեկատվություն, ես ամեն օր այս օրերին կապի մեջ եմ եղել Սյունիքի համայնքապետերի հետ, քիչ առաջ խոսել եմ Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյանի հետ, իրքը լարված է։ Հիմա նախ պարոն Ապիտոնյան, ես խնդրում եմ, եթե ձեր ելույթի ժամանակ կպատասխանեք, որտեղ է պաշտպանության նախարարը, ես հասկանում եմ, որ հյուսիսային պողոտայում լանչ է անում, երևի ժամանակ չունի այստեղ լինելու եւ պատասխանելու շատ կարեւոր հարցերի։ Վարչապետը այս ամբիոնից օրեր առաջ հայտարարում էր, որ առաջնագծի կահավորման հետ մենք որևէ խնդիր չունենք, առաջնագիծը իդեալական կահավորված է, որտեղ էր բանակը մեր, որտեղ էր մեր զին ուժը, որ 3.5 կիլոմետր ադրբեջանական զինված ուժերի 250 ներկայացուցիչ հատել են Հայաստանի պետական սահմանը, հատել են առանց մեկ կրակոցի, հատել են ճեմելով, 50 միավոր զինտեխնիկա տեղադրելով, վերցրել են ռազմավարական նշանակություն ունեցող սև լճի տարածքը, որի ջրային ռեսուրսից օգտվում է Գորիսը եւ ևս 9 հարակից բնակավայրեր։ Ես ասում եմ, որպես այդ ռեգիոնին քաջատեղյակ պատգամավոր եւ ընտրված այդ ռեգիոնից, այս պահին Սիսիանը եւ Գորիսը ըստ էության գտնվում են ուղիղ ադրբեջանական նշանակետերի տակ, որտեղ է եղել մեր բանակը, մեր զինուժը, երբ որ հովիվը պիտի իրազեկեր, որ ադրբեջանական զինված ուժերի ներկայացուցիչները հատել են մեր պետական սահմանը, մարսպետը որևէ բանից տեղյակ չէր, մարսպետը միջև վերջի պահը պնդում էր, որ որևէ ռիսկ եւ վտանգ չկա, մոլորված ադրբեջանցիներ են, երևի հետ կգնան, ԱԱԾ-ն սպառնալից հայտարարություններ էր տարածում մեզ մեղադրելով, որ խուճապ չտարածենք, ամեն ինչ վերահսկողության տակ է, եւ միայն ամտանգության խորհրդի նիստում մենք իմացանք, որ վիճակը օրհասական է, եւ քիչ առաջ փոխվարչապետը հայտարարում է, որ մենք պետք է պատրաստ լինենք հնարավոր վատթարագույն զարգացումների։ Մենք այսօր ըստ էության Սյունիքում պատերազմից 5 րոպե, հա, 5 պակաս առաջ ենք, եւ այստեղ չկան պատասխանատու մարդիկ, պաշտպանության նախարարություն, ԱԱԾ-ը, որ փակ կամ բաց ռեժիմով պատասխանեն կարևորագույն հարցերի։ Եվ մի հարց, ես գիտեմ, դուք դրա իրավասություն ունենալու եք պատասխանել, թե ոչ, հատվել է Հայաստանի պետական սահմանը, ինչու գերեվարված չեն 250 ադրբեջանական, ուրեմն զինուժի ներկայացուցիչները որպես դիվերսանտներ, պատասխանեք, խնդրում եմ նաև հարցին։ 3 ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը տարածում է հայտարարություն, որտեղ մեզ հորդորում է խուճապի չմատնվել, մեզ հորդորում է լինել իրատես, եւ ասում է հետեւյալ նախարարությունը, ադրբեջանի արտաքին գործերի նախարարության հայտարարությունն է ցիտում, ամեն ինչ տեղի է ունենում նոյեմբերի 10-ի ստորագրված համաձայնագրի համաձայն։ Ես խնդրում եմ, բացատրեք այդ համաձայնագրում արդյոք մտնում է ոտնձգությունը Հայաստանի սուվերենության, Հայաստանի պետական սահմանի վերաբերյալ։ Այդ ի՞նչ քարտեզ է, որ նրանք գրկած ձևում են Հայաստանի պետական սահմանը, եւ առ այս պահը նոր տեղեկացրեցին, որ նրանց զինուժի թիվը մեծանում է եւ նրանք գերեվարված չեն որպես դիվերսանտներ։ Սիրելի հայրենակիցներ, վիճակը իսկապես օրհասական է։ Ալիևը օրեր առաջ հայտարարեց, որ Զանգեզուրի խնդիրը, Զանգեզուրով 40 կիլոմետրանոց միջանցքի խնդիրը անպայմանորեն լուծվելու է, եւ դա ընդհանրապես ժամանակի հարց է։ Ես խնդրում եմ ձեզ պատասխանել նաեւ
Հարցի, որն է գինը, որ հիմա դուք չեք գերեվարում ադրբեջանական զինուժի ներկայացուցիչները եւ ինչ են անում նրանք հիմա Հայաստանի պետական տարածքից անդին Սյունիքում եւ Վարդենիսում Գեղարքունիքի մարզում։ Ինչ վերաբերում է, ես հետևում եմ, հա, լրահոսին, որոշ կոնկրետ շրջանակներ թիրախավորում են, հա, Ռուսաստանի եւ կարծես թե փորձում են ողջ պատասխանատվությունը բարձել Ռուսաստանի վրա։ Գիտեք, առնվազն անհեթեթ է, երբ որ սուվերեն պետությունը ինքը իր առաջնահերթ խնդիրները լուծելու համար առաջի քայլը անելու փոխարեն, հա, փորձում ենք մեղադրել Ռուսաստանին։ Եթե ռուսական խաղաղապահները չլինեին այնտեղ, ապա ես դժվարանում եմ պատկերացնել, թե հիմա որտեղ հասած կլիներ ադրբեջանական զինուժի ներկայացուցիչները խաղաղ ճեմելով իրենց զինտեխնիկայի հետ միասին։ Ես հորդորում եմ նախագահությանը հրավիրել պաշտպանության նախարարին, հրավիրել հրավիրել բոլոր պատասխանատուներին, ովքեր պարտավոր են բացատրություն տալ Սյունիքում եւ Գեղարքունիքում ստեղծված աղետալի իրավիճակի վերաբերյալ։ Իգին Զորաբյան,